Ordinal der mer Jesus Christus. Amen. Heilige, vorher dienstes, surpia in sianco, jegese arcaitunco, jenis in ganco, vorbes serinas iebebi, es hats men anabasor, durmes aisor, jedon mes es parvis me, vorbes jem me cunc me os parlabanats, jem mi danilus mesi fortitur, ai pergias mesi chare, Sikoye arkayutun yevzorutun yevmar habidiyanes habidemiz. Amen. İmastutun ho, Hissus, duriz imastutun. Esparis hore, yev kose, yev korze, araçiko amenayşa. İçhar horortoz, imaniz yevi kortoz, perkiyazis, yev korbiyan kuarratoz, yeviz asmameniz. Amen. Gavadan amenasun yeron tutyan, hore ortini yesu ortini. Gavadan kapiyelin zelan amenimin, Kristos izan ortini, mager tutyan, çarçarak veru, haçer tutyan, yere koryan avumini, harutyan, astazabes hambardanu, yevhor açadon benesteru. Ye ahe uparavo, ye dor kalusti, gantuni ye pravadan. Amen. Rapunzel. Sireline, aysor martik ye bor nor ast makadnen, kit naganer astaketnera, anun magudanavor. Yev Այդ անունով այդ աստղը գործեն ոչ։ Բայց երկնքի մեջ որ կան աստղ կա, անտիմ, միլիարդերով, միլիարդերով, անտիմ, անտիմ, սիրելիներ, գիտնականները անոնց անուններ տված են, ոչ, բայց կա մեկը, որ աստղերը յուրաքանչյուր աստղ իր անունով կգանչի, աստված, Աստված ամեն մեկ աստղին անուն տված է։ Եվ երևակայեցեք սիրելիներ, եթե Աստված աստղերուն անուն տված է, Աստված մեր անուններ բարքին է։ Աստված յուրաքանչյուրիս կճանչնա մեկ առ մեկ։ Գիշեք, երբ որ Անանիային Աստված երևացավ, ասա որ գնա Բողոսին կով, Եվ որ երեցավ Պետրոսին, ասավ գնա Սիմոն գաշեգործի տունը, Աստված սիրելիներ ամենուն անունները գիտե մեկ առ մեկ։ Հետևաբար, եթե այսօր մտահոգության, նեղության մեջ ես, որ աշխարհը մարդիկ, բարեկամներ, ընկերներ հերացած են ինձ մեջ, մին է մեր։ Դեր Հիսուս ասավ, հայրը նույնիսկ մեր կրխում ազելուն համրանքը գիտե։ Գիտեք ադիկա ինչ օրդություն է։ Երևակայեցեք բամ, եվ որ կոգրիկ էինք, մեր մամային կրգի վրան էինք։ Եվ որ հայրենիք էի անցնով երկամիսներում, մանկությունը սիշեցի, մամաս իր կրգի մեջ առավ կրուխս, սկսավ շոյել, համբուրել, սիրել, Դեսա որ մամաս մազերս կա աշվեր որ, կամ ավելի ճիշտ իրականության մեջ մայրս գտեսավ ափսոսալով, ասա որ դղաս մազերդ սպիտակացրել են, ջերմակցրել են։ Ասելիքս ինչ է սիրելիներ, որ Աստված Բաբան մեզ իր կրգի մեջ կտնե և մեր մազերուն համրանքը գիտե։ Ո՞ր մեկ բան ձեզ չի մտահոգ։ Այո, կյանքի մեջ նեղություններ, ցավեր, դարաբանքներ պիտի ելան։ Մարդ ենք, երբեմն մտահոգության մեջ միտունանք, բայց հիշենք, որ Աստված մեզ չի լինել։ Եվ առաքյալները այսօր պիտի սերդենք, պիտի սկսենք սերդել 21-րդ գլուխը Հովհաննես Հավետարանի, երբ որ մտահոգ վիճակի մեջ են, որ ինչ պիտի լինի իրենց հետ, Հիսուսի առուտերի մեջ, Հիսուս այլևս իրենց հետ չէր, իրենք վարժված էին 3 տարի ամեն օր, ամեն վայրկյան Հիսուսի հետ լինելու, հիմա ինչ պիտի լինի մեր վիճակը, կմտածեին ապա։ Այ Հիսուս առոնց պիտի հանդիպեր,
հալիլայի լեջի եսել։ Եկեք միասին սիրելներ գարտան քայլու 47-րդ սամոսը։ Այս սամոսի մեջ է որ գսվում որ Աստված աստղերուն անուն տված է եւ յուրաքանչյուրին իր անունով կգանչե։ Եվ եթե տեսնենք սիրելներ այս սամոսի առաջին 11 համարներու մեջ, թե ինչպես Աստված գմիախմբե իր սավակը։ Թող Աստված օրդնե մեր ազգը, միախմբե մեզ ազգովին, թող Աստված օրդնե քրիստոնյաները, եւ թող Աստված օրդնե բոլոր ազգերը, որպեսզի անոնք որոնք դերսին չեն ճանչնան, հարցի կամ ճանչնան եւ հավերժական կյանքը ճանաչեն։ Մտերցեք ներքո ամենականի այրուն 47-րդ սամոս։ Օրդնություն եմ եսել Տիրոջ։ Արտարեր մեր Աստծուին ներքո երկել վայրը։ Հաճելի եւ վայրուջ օրդներություն ընծայ։ Դեր գվերաշնե Երուսաղեմ եւ գշողվի իր ժողովրդին ծրված սավակները։ Գբշշկե սրտապեկները եւ գբադի անոնց վերքերը։ Ինք սահմաները աստղերու թիվը եւ անոնով գիտես անոն բոլորը։ Մեծ է մեր դերը եւ մեծասով սահման չունի անոն իմացությունը։ Դերը կետնեն կբարձացնե խոնարդերը եւ մինչեւ քեդին խոնարեցնե ամկանիշները։ Գողություն երկեցեք Տիրոջ, քնարով ներկողիա նվագեցեք մեր Աստծուն։ Ինքն է որ երկիրը գծածկի ամբերով, երկրին համար անցնել կպատրաստեն, խոտ կպուսցնե ներդերու վրա։ Յուրաքանչյուր անասունի իր ուդելի կուտա, նույնիսկ ակրաններու ցակերու, որոնք իրեն կդիպեն։ Դերը չի կնդրել մարդիկ, որոնք ծիուն զորության կվստահին, կամ կապավինի իրենց առակաշարժ ըլլալու։ Դերը աստվածավախ մարդիկ կուզե, մարդիկ, որոնք իր սիրույն կվստահին։ Սիրելներ ցին, Սուրբ Գիրքի մեջ, Հինգդակարանի մեջ խորհրդանիշ է պատերազմի զորության։ Ադրամար Հիսուս, երբ որ Երուսաղեմ հաղթակամութ գործեց, ցիով չմտավ ներս, այլ ինչով մտավ, էշով։ Էշը ո՞րտեղ, Հինգդակարանի մեջ խորհրդանիշ է խաղաղության, արդարության։ Հիսուս խաղաղություն բերելու եկավ աշխարհ, արդարություն բերելու եւ ոչ թե պատերազմ։ Իսկ այս աշխարհի ղեկավարները սիրելներ, լավ իմանան, միշտ կրտնած են։ Այս աշխարհի ղեկավարները խաղաղություն չեն սիրել։ Այս աշխարհի ղեկավարները պատերազմը սիրել։ Սուտ են այն բոլոր կակատման ժողովները, այն բոլոր վեհա ժողովները, որ մեծ պետությունների իբրև թե Քովկովի գուկան, որպեսի խաղաղություն աստատեն երկրի մեջ։ Սուտ են։ Մենք անգամ ևս սիրելներ, որպես ազգ խաբեցանք 2020 թվականին, և որ 44-օրյա պատերազմ է։ Աշխարհը տեսավ, թե ինչպես թշնամին մեր հողերը կքրավե, կգեղեքե մեր երկիրը, կսպանե մեր զավակները, և լուր եցավ։ Բարակ խոսք, որ սիրելներ, քանի անգամ հայտարարեցին, որ պետք է վերջ դրվի սիրելներ, մեծ պետություններ, աշխարհի այս շար իշխաններ, ղեկավարներ, իրենք այնպիսի ռազմական մեքենաներ, սարկեր կսարկեն, իսկ այդ զենքերը, թնդանոթները, թանգերը, օտանավները պատերազմական ինչի համար են, որպեսի շարվին սպասեն, որպեսի բզիկ երկիներու մեջ միշտ պատերազմներ հրահարեն եւ այդ բզիկ երկիներու մեջ միշտ պատերազմներ ունեն։ Եթե պապա միակը, որ ուզեց խաղաղություն բերել եւ գուզե, անիկա դերն է, իսկ քանի որ այս աշխարհի իշխանը սատանան է, խաղաղություն չի սիրել, այլ պատերազմ։ Սիրելի քույրերի եղբայրներ, աշխարհի մեջ բամը չկա, որ մարդը սկրնապոխեր, բացի դեր Հիսուս Քրիստոսը։ Ոչ մեկ բան, հավատացեք, դրակներու վրա Եհովը գրնա ասադիր դրակներեն, թմրամոլություններեն, թմրամոլություներեն, թմրեցուցիչ գործածելեն, Քրիստոսի ավատալով և տարնալով։ Շնացողն ու բորդիկը գրնան միայն
հրշկվի իրենց շնության ու բորանգության ախտերեն եւ որ Քրիստոսի տանը։ Հարպեցողը, քինեմոլը, չգիտեմ, զանազան տեսակի մոլություններու մեջ եղողը, բամբասողը, զրբարբողը միայն գրնապողվի էլ այն ժամանակ եւ Քրիստոսի տանը։ Այլապես կամը չի գրնապողել իրեն։ Իսկ Քրիստոս չսեր, որ փոխվեցեք, ինձի եկեք, այլ գսեր, ինձի եկեք, ես ձեզ կփոխեմ։ Հետևաբար այս երկը, ինչպես որ է մեղքով լեցված, խերջ մեղավոր ու գործված, աչքերս դեպի բրգիչ տուղած, կարմ Աստծո, քեզի գնալ, եկեք սկներ Քրիստոսի երտան, եւ եթե զավակներ ունիք, թորներ ունիք, հարազատներ ունիք, եղբայրներ, քույրեր ունիք, որոնք դժբախտաբար դեռ չեն ճանցած, այս երկին մեջ են, խորհրդածեցեք ու դիրոջս եք դեռ, քեզի կբերեմ իմ զավակս, ինչպես որ անտամալույծը բերին չորս ընկերները, Հիսուսի դիմաց բերին անտամալույծ իրենց ընկերը, ինչպես որ հայրը իր լուսնոտ զավակը բերավ Հիսուսի դիմաց, ինչպես որ կանանացի գինը իր աղջկան համար առաջեց, աղոթենք սկներ եւ երկենք։ Ինչպես որ եմ մեղքով լեցված, խերջ մեղավոր ու գործված, աչքերս դեպի բրգիչ տուղած, կարմ Աստծո քեզի Հավիդյան
մեր սիրարին, մեր դիրոջ հետ մի գելանք։ Սակայն, հետևյալն է հարցը, գուզենք ավիրական գյանք ճարանքել։ Իսկապես գուզենք սկսել մտնել ավիրական գյանք։ Անպայման, մի նսենք, որ անշուշտ, բայց անշուշտ լսելի առաջ, պետք է սիրելներ մենք մեր գյանքը կնենք։ Եթե մեր մեջը, մեր սրդի մեջը չարություններ կա, ոխեր կա, ադելություններ կա, չարակամություններ կա, պետք է մաքրենք։ Եթե գաբանքներ կան, սատանան գաբանքները ստեղծած են, պետք է արձակվեն։ Երկինեք ինձ սիրելներ, որպեսզի երկինքի թուրը մեր դիմաց ստացվի, առաջին հերթին պետք է մեր սրդի թուրը Հիսուսին դիմացանք։ Հիշեցեք աչաբոմյան ավազակը։ Աչաբոմյան ավազակը սիրելիներ, երբ որ իր սրդի թուրը բացավ Քրիստոսի դիմաց և իր ողորմությունը խնդրեց, այն ադրե, որ Հիսուս ավազակին դիմաց բացավ տրախտին դռները։ Եվ ադոնով մար Հիսուս ասավ, հայտնություն Հովաննու 3-րդ գլխու 20-րդ համարի մեջ, ահա ես դրան դիմաց կանգնացել և թուրը կտակել, ով որ թուրը փառա, ես ներս գոր։ Սիրելիներ, Հիսուս մեր սրդի թուրը ոտքով, գդրելով չի մտնել ներս։ Թուրը կտակել, թուրը կտակել անվերջ։ Եթե մենք լսենք այդ թագոցը, ու փառանք թուրը, այդ ժամանակ ներս գոր։ Թուրս են սիրելիներ, Փռնիչ չկա, որ Հիսուս փանա և ներս մտնի։ Փռնիչը ներսի կողմն է։ Մենք եթե փանանք իր դիմաց, այն ադեռ դերը մեր դիմաց երկնքին դռները։ Եկեք այս իմաստով երկենք Հիսուս սրդի դռան կանգնած այս իսկաչելի հոգևոր երկը։ Հակտրերի երեմից ուշամի, ով է տագում, ով է տագում, ներսից բատաստան չես տավիս գրգի, ով է անվերջ տագում։ Այդ կոգը միշտ է դրան ոտ կանգնած, սրդի թուրն է տագում կանգնած, նագն կնիկ ես միջանով գուսած, մի այն տես իր դրպած։ Այդ հոբը միշտ է դրան ոտ կանգնած, սրդի թուրն է տարում նամած, նագն կնիկ ես միջակից գուսած, մի այն տես իր Հոգուց այնը դու չես տսում էր, ով է տագում, ով է տագում, բայց այդ կանչը չի կատարում երբ է, ով է անվերջ տագում։ Այդ հոգը միշտ է դրան մոտ կանգնած, սրդի թուրն է տագում կամաց, նագն միայն տես իր դրպած։ Այդ կոպը միշտ է դրան մոտ կանգնած, սրդի թուրն է տագում կամաց, նագն կունիկ ես վիճակով բրսած, միայն տես իր դրպած։ Այնտեղ հնչում է ուչ է ավելի, ով է տագում, ով է տագում, մեր հավոր դարձի եկավ աշխարհին, ով է անվերջ տագում։ Այդ հոգը միշտ է դրան մոտ կանգնած, սրդի թուրն է տարում կամաց, նագն
Հիշեցեք Պետրոսը, Պետրոս Արաքյան 3 անգամ ուրացավ իր դերը, դերը ընդունեցինք, և այսօր պիտի սկսինք այդ պատմությունը սիրելներ, թե ինչպես Հիսուս Պետրոսի սիրտը տագեց, և Պետրոս իր սերը հայտնեց տիրոջ նկատմամբ. Հաջորդ երգը իմ թարցս, մեղավորին թարցը. Մեզ մեր յուրաքանչյուրին թարցն է դեպի Քրիստոս։ Սիրելիներ, մենք մեզ մեր մատին ետևը չբահենք, չբահվդինք մատին ետևը։ Մենք կրնանք մարդոց, որպես սուրբ ներկայանալ, հրեշտակի տևերով։ Դժբախտաբար շատ հաճախ մեր դագը ինգեր է, հրեշը մնացել է, հրեշտակ չեն եղածել։ Հեշտացել, դերն է, որ իսկապես մեզ գտեր բարմատող էր, դերը, եթե իրեն էտ մեր անցնական հարաբերության մեջ, դիրոջ մողորմությունը չխնդրենք, մենք որսված ենք, որպես անհատ և նաև որպես ազգ, մենք դժբախտաբար շատ քորոզ ազգ ենք, շատ անպարտավան ենք, շատ ամբարդավանը սպսած ենք հարը։ Եվ մեր այդ հբարդության, ամբարդավանության բաճանով է, որ ով գրնա մեզի պան մանել։ Կտեսնենք այսօր ինչ վիճակի մեջ ենք, գիտեք ինչ ուր, որդև այնքան մեծ ամիտ ենք, որ իրար է, որ կպսկտենք։ Քիտոսիք, ամեն ինչ գիտենք, ամեն ինչ։ Հեղավորին թարցը, իմ թարցիս պատմությունն է ասել։ Եկեք երդեք, ինձ ետ երդեցեք։ Թշվարության վայրին մեջ կապարեց այերգան, կեզ մերու անճանաչ, դեր ինչպես իսկտար, ու ինճան մեր Oh,
որքան սիրտս ուրախ էր սիրելներ եւ որ հայրենիքի մեջ քյուղերը վանկեր որ գայցել էի պատահական պատահական մարդիկ որ գտեսնեի ոմանք որ անունով գճանչնային անմիջապես ուրախությամբ գսեին հայ մարդիկ ասի չորդություն գուկային կպատվեին իսկ ուրիշներ որ անունս մորցած կլային գսեին ներողություն դու գայց կոմպյուտերի մեջ մարդը չեք գսեի այո Գիշեմ մեկ երկու բան այսպես վկայեմ եւ շարունակեմ սերդությունը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայր տաճարի մեջ Երևան մտա աղոթները սրի վերջը սիմոր արձնագրեմ որպեսի բոլոր մեր ժողովրդի սավակները դեսնեն ուրեմն ամբողջ աղոթքի ստեղողության աչքս կբարձրացնեմ դեսնեմ դուրին դիմաց գիմը ինձի գնային ես սիմոր դա մոմ ծախող գիմն է կամ բահակ բահակ մն է կամ չեմ գիտեմ մակրո մեգրե ինչ որ է մոտավորապես 40 վայրկյան ինձ նայեցավ ցայն չի անեց ոչ այլ ես ցայն անեցի վերջավորության ուրեմն եւ աղոթներս վեճացի ոտքի էլա դուրս մի դելեի որպեսի աղոթ բարձացնեի ըսա որ ներողություն գրնամ արծում արծել ասի այո ըսա գրնամ ցեզի դղաս ասել ասի այո ըսա որ դու ըսա այդ Facebook-ի հայ սուպը չեք ասի այո այո ասի Այս կինը սկսավ հնգուր, հնգուր, լավ, արձուկ տապել։ Մայրիկ սի ինչու որ աս, չի լեմար խոսին, հինք վարգյան միա լացավ այս կինը, ես ար պատմեցա իրը, գուրցքի սվրա լացավ, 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 ամեմար մեզիկ նա եսի որ եմուր դուրս ել է, դուրս ել այլ, ասի որ մայրիկ ինչ ունիս, ասա որ դղաս ասավ, ես ասավ ամեն որ սավ կեսի մտիկ կնեմ, Ասա այս ուխտակնացության ընթացքին ասի ով դեր եթե արժանի եմ այս վարդապետի մեկը տեսնեմ ասա ես այս արաբոտ մաշուտի ինչ կսեմ մաշուտի օր պասով այսինքն դեմ գերտայի եկեղեցի կանու երբ եք ծրակեր չունեի աստուծո ինձ հոգին ինձ հեսա որ հիմա գանկարի չիմ ես Սուրբ Գրիգոր Լուսավորիչ կնա ասա Աստուծո ոգին ցայնին է դվեցը։ Չեմ գիտեր ինչ ավար եւ այստեղ եկա։ Եվ հիմա ասավ Աստուծո կուրբանը լավ ասավ Աստված ուրեմն իմ մուրազը ստվավ եւ քեզի տեսա։ Եվ այս մայրիկին հետ մոտավորապես հիմա ինքը վստահ է որ մտի կնե։ Ես ժամ այդպես խոսեցան վկայություններ տվավ իր յանքի մասին ուրախացան։ Եվ ես աշնագարտուն ակեցի Աստուծո որ Կոնե այս համացածի ճամբով, աշխարհով մենք հետաքրքրական է սիրելներ, ուրգ է ուր մարդիկ մտի կնեն Աստծո խոսքը։ Իմ խոսքերը չեն Աստծո սիրելներ, Աստծո խոսքերն են։ Փառքը եւ շնորհքը Աստծոն է։ Օր մնալ Ապովյան քաղաքի մեկ անգյունը կացի, Լիլիայի եղբոր հետ էի, ինձ հիսավ, երկուր սա միասին են երկուքոս, սա երկուր երտանք, Սանդվիչ մուտենք, շաուրմա մուտենք։ Ասի որ երտակ։ Կացին խանութը, ասի որ ունիս շաուրմա, ասա 20 ռոպե մի սպասեք, ասի չէ շատ է։ Գողքի խանութը մտանք, ասի գողքի խանութը մտանք, շաուրմա ծախողը ինձի գնա այդպես։ Ասի շաուրմա ունիս, ասա այո։ Ասա որ մանավան ցեզի հայր բարձև շատ համով շաուրմա մի գնամ։ Ես զարմացա, ասա ծիծաղելով սկսա, ասա քունջես ճանճար ինձի, բայց սա ես դարիները քեզի գետեմի եւ սա 5 տարեկան երեխա ունի երբ որ չի կնանար սա ցայնդ կտրեմ 5 ռոպեից կկնանա ասի որ ador վարժված եմ իմ աշակերտները սարոստին են ասի ամենայն դեպս իսկ ես աստծո պարգ եւ գողություն իր շնորհքին եւ ողորմության համար աստծո խոսքը սիրելիներ զորություն ունի իսկապես զորություն ունի Եվ որքան ասո խոսքը լսենք սորվին, այդքան մեր հոգիները կկացնան ու կազդվան։ Մենք այսօր պիտի սկսենք սերդել 21-րդ գլուխը Հովանու ավետարանին։ Վերջին գլուխն է։ Գիշեք սկսենք, երբ որ 20-րդ գլուխը սերդեցին, վերջին պատմությունը ինչ է։ Դեր Հիսուս Քրիստոս իր անունին ետ, 8 օրի ետ, հանդիպեցավ Վերնադան մեջ հավաքված աշակերտներուն եւ անմիջապես մոտեցավ Բորու մոտ Թոմաս Արաքյալին, որ երկորդ կոչվի։ Այո։ Թոմասի մոտեցավ եւ ասավ որ՝ «Հե,
առաքյալ երբ տեսավ Հիսուսը զունգի եկավ եւ սա իմ դերս եւ Աստվածս եւ Հիսուսը ասավ Դու զիս տեսնելու համար ավադացի բայց երանի ամոր որ զիս առած տեսնելու համար եւ հաստատեց դերը Թոմաս առաքյալը իր հավատքին մեջ ու Հովանես ավետարանիչ 20-րդ գլուխը ավարտեց հետեւյալ երկու համարներով եւ ասավ 30-31 համարներ 20-րդ գլուխ Հիսուս իր աշակերտներու ներգայացյալ ուրիշ բազմաթիվ հրաշներ կատարեց, որոնք այս կիրքի մեջ գրված չեն։ Իսկ այսքանը գրվեցավ, որպեսզի հավատաք, թե Հիսուս է Քրիստոսը, Աստուծո որդին, եւ իրեն հանդեպ ծեր ունեցած հավատքի միջոցով հավիտենական կյանք ունենա։ Ահա, Հովանես ավետարանիչ իր այս ավինարանը գրելու նպատակը գայտնել։ Գսեմ որ այսքանը գրվեցավ, որպեսզի թուգան հավատաք որ Հիսուս ինքն է Քրիստոսը, օձյալը Աստուծո որդին, եւ իրեն հավատալով հավիտենական կյանք ունենա։ Եզրակացություն է, չէ՞ այս խոսքը։ Ամբողջ ավետարանի եզրակացություն է, հիմքն է։ Առաջին անգամ, որ Հովհաննես ավետարանը առաջին անգամ պիտի ընթերցե, այս նախադասությունները գարտել է ետ, պիտի կարծե, որ վերջացավ Հովհաննես ավետարանը։ Բայց հանկարծ 21-րդ գլուխը կբացվի դիմացը, այս անգամ նոր դեպքով ծնկմորսության դեպքով, թե ինչպես Հիսուս Գալիլեայի մեջ 7 աշակերտներով պիտի հանդիպեր եւ ծնկմորսության ընթացքին հրաշք պիտի կատարվեր։ Ինչու՞ համար Հովհաննես ավետարանիչ այդ գլուխն ավելցուց։ Չէ՞ որ արդեն 20-րդ գլուխը ավարտին, այսպես նպատակը հայտեց իր կրած ավետարանին արդյոք մեկնաբանները ոմանք ասեն այս գլուխ Հովհաննես ավետարանիչ չէ գրած բայց այսօր փաստված է որ ամեն ինչ ցերակիրներն անգամ այս գլուխ իրենց մեջ ունի նպատակ Հովհաննես ավետարանիչ գրած է մանավանդ որ եւ որ գդարտանք այս գլուխը ճիշտ նույն Հովհաննեսյան ոճն է այսինքն Ամեն ամեն գսեմ ցեզի եւ այդ այդ խոսքերը գան Հիսուսի։ Գամ ինչպես Հիսուս ասել ուզեց այդ խոսքերը գան եւ այլը։ Ամեն ինչ գրեսեք որ Հովհաննեսի հարաբաշխարն է։ Ինչու՞ համար Հովհաննես ավետարանիչ ուզեց հետեւաբար այս 21-րդ գլուխն ավելցնել։ Սիրելիներ, գլխավոր երկու պատճառներով։ Առաջին։ Գիտեք որ Պետրոս Արաքյան Դժբախտաբար իր վախին պատճառով 3 անգամ ուրացավ Հիսուսը եւ հավատացյալներու մեջ տարածվեցավ այն գաղափարը, որ Պետրոսը ուրացավ դերը, հետոպար դերը չներեցին։ Եվ չմորդանք, որ Պետրոս սիրելներ, երբ որ ակաղաղը գանչեց, ինք թարմապես լացավ, արցուկ տապեց։ Եվ ավանդությունը գսե է, որ Պետրոս մինչև իր կյանքի վերջին օրը ամեն անգամ որ ակաղաղին ձայնը լսեր, գիհիշեր իր կատարած ուրացումը եւ գունան։ Բայց արդյոք Հիսուս չներեց Պետրոս Արաքյալին, ներեց, չէ՞։ Մենք կգարտանք սիրելիներ Սուրբ Գիրքի մեջ Ղուկասու ավետարանի 24-րդ գլխի մեջ եւ նաեւ դիտարտան Պողոս Արաքյալի առաջին օրենտացներու նամակի 15-րդ գլխի մեջ, որ Հիսուս իր հարութենեն ետ առանցին Պետրոսի հետ տեսնվեցավ։ Բայց ո՞ւ է մենք մանրամասնություն չի պատմվինք։ Ահա այս գլխու մեջ Հովհաննես Արաքյալ, Հովհաննես ավետարանիչ հատուկ կերպով գհատկացնե այն բահը, որ Հիսուս Պետրոսի հետ խոսեցավ եւ Պետրոսի վերա հաստատեց իր առաքելական ծառայության մեջ եւ անոր համար է որ Գործ Կարակերոց գրքի առաջին 12 գլուխները գխոսի Պետրոս Արաքյալի գործնեության մասին։ Եթե Հովհաննես ավետարանիչ այս մասին չգրեր մեզի, մենք պիտի զարմանայինք, որ այսքան գործ վստահված են Պետրոս Արաքյալին գործ կարակելոցի մեջ, բայց ահա այստեղ մենք տեսնենք, որ Հիսուս
վերա հաստատեց Պետրոս Արաքյալի, Պետրոս Արաքյալը իր արաքելական պաշտոնին եւ ծառայության մեջ։ Երկրորդ նպատակը Հովհաննես Ավետարանիչի, որ այս գլուխը գրեց, այն է, այս ավետարանը սիրելիներ, Հովհաննես Ավետարանը գրվեցավ մոտավորապես Հիսուսեն ետ անշուշտ 85-90 թվականներում։ Եվ այդ ժամանակ բոլոր լույս առաքյալները նահատակված էին, բոլոր անխտիր, ոմանք խաչված էին, ոմանք սղոցված էին, ոմանք մորտազերծ եղած էին, նետահարված էին եւ այլն եւ այլն։ Միակ առաքյալը, որ չէր նահատակված, Հովհաննես Ավետարանիչն էր, միակը։ Եվ ժողովրդի մեջ սխալ գարձիկ տարածված է, տարածայնություն ելած է, բսմսուկ, որ Հովհաննես Առաքյալը պիտի չմեռնի, չմեռած Հովհաննես Առաքյալը Հիսուս երկրորդ գալուստ պիտի կատարի։ Եվ այս կրխում վերջավորության պիտի տեսնենք, որ Հովհաննես Առաքյալ ինք այս սխալ գարձիկը մարդոց մեջ են գճրել, ասելու համար, որ Հիսուս այդպես բան չսավ, անոր համար է, որ նաև այս գլուխը Հովհաննես Ավետարանիչ ավելցուց, որպեսի մարդիկ իմանան, որովհետև երևակայեցեք, եթե այդ պսպսուկը, այդ տարածայնությունը մնար և Հովհաննես Ավետարանիչ մեռներ, ու Հիսուս եկած չլար, գրնակ երևակայել, որքան մեծ ցնցում պիտի լար քրիստոնեական եկեղեցու համար։ Անոր համար Հովհաննես Ավետարանիչ ուզեց, որ այս գլուխը գրվի, որպեսի ամեն ինչ հստակացվի։ Եվ նորեն վերջավորության Հովհաննես Ավետարանիչ, այսպես եզրակացությունը պիտի ունենա, պիտի ասե, որ եթե Հիսուսի բոլոր կատարածները աշխարհի վրա, ինչ որ կատարեց Հիսուս, եթե այդ բոլորը կրվեին մեկ առ մեկ, այդ ժամանակ գսե Հովհաննես Ավետարանիչ, նայեցեք իր բառերը գկարտամ, Հիսուս շատ բաներալ կատարեց, որոնք եթե մեկ առ մեկ կրվեին, գգարձեմ, թե ամբողջ աշխարհն ալ բավական պիտի չլար բարբագելու կրված այդ գիրքերը։ Սիրելիներ, եթե Հիսուսի ամեն կատարածները կրի առնվեին, ամեն կատարածները, այս ամբողջ մեծ աշխարհը բավարար պիտի չլար, որ այդ գիրքերը բավեին։ Գրված երևակայել, թե ինչեր կատարեց Տեր Հիսուս, իսկ մեր ցերկի մեջ ունեցածը ինչ է, փոքրիկ ավետարանը։ Ինչ սա Հովհաննես Ավետարանիչ քիչ առաջ կարդացի ձեզի, այս կանը կրվեցավ, որպեսի դու գալ հավատակ, որ Հիսուս Քրիստոսն է Աստուծո որդին, եւ անոր հավատալով հավիտենական կյանք ունենալ։ Ամեն։ Անցնենք բացատրության առաջին համար։ Անգեյեր Հիսուս դարձյալ երևացավ աշակերտերում Դիբերիայի լիճին եզերքը։ Ահա թե ինչ մեզ երևացավ։ Անգեյեթքը, սիրելիներ, խոսքը, երբ որ Հիսուս Երուսաղեմի մեջ իր աշակերտներուն երևացավ։ Գիտեք, որ Հիսուս հարութենեն ետ աշակերտներուն երևացավ։ Հարութիան ժամանակը ինչ դոներ, հրեական սադիկ, և սադիկին ամմիջապես հաջորդ օրը գսկսեր պաղարճակերած դոնը, Նիսան 15-ին։ 7 օր կդեվեր այդ տոնը։ Ինչ տոն էր այդ տոնը, սիրելիներ, փաղարճ կնշանակե առանց խմորի հաց, առանց թթխմորի, թթխմոր չկա։ Այդ 8 օրեր ընթացքին սադիկ եւ առավել փաղարճակերած 7 օրեր, այսինքն ընդհանուր 8 օրեր ընթացքին, հրեաներ պետք է իրենց դուներեն ամբողջությամբ մաքրեին թթխմորը, բացարձակ երբով թթխմորով բան չէին ուտելու, ոչ մեկ բան, ոչ գարգատակ, ոչ հաց, ոչ մեկ բան, այլ անխմոր, բաղարջ հաց։ Օրինակ մեր բադրակի ընթացքին հաշխված մասը եւ նշխարը բաղարջ է, առանց թթխմորի է, մեր եկեղեցվով ավանդության համաձայն։ Ուրեմն, սիրելիներ, այդ դոներու ընթացքին, այդ 8 օրերու ընթացքին Հիսուսի աշակերտները կգտնվեին Երուսաղեմ քաղաքի մեջ։ Հիսուս երբ հարություն առավ, երևացավ իր աշակերտներուն, որպեսի կաչալեր էր զանում։ Բայց մենք կգարտանք, սիրելիներ, Մարկոսի Ավետարանի 14-րդ գլխու 28-րդ համարի մեջ,
որ վերջին ընթրիքի ժամանակ դեր Հիսուս իր աշակերտներուն լսավ. Հարություն առնել ես ետ, առաջ, ցեսմի առաջ, կալիյա մի դիերտա։ Եվ գիշեք երբ որ Հիսուս հարություն առավ, յուղապեր գիները կացին կերեսման, հրեշտակ անոնց ինչ ասավ, ինչու համար ողջը մեռածներու մեջ կգտնեք, անիկա հոշ չէ հարություն առավ, կացեք, աշակերտներուն և Պետրոսի ասեք, որ կալիլյա երթան, որտև ահա Հիսուս իրենց մի առաջ կալիլյա մի երթան։ Հիսուսը յուղաբեր գիներուն հանդիպեցավ և պատվիրեց ասելով, կացեք աշակերտներուս, եղբայրներուս ասեք, որ ահա ես կալիլյա երթամ, այնտեղ ես պիտի տեսնեք։ Եվ վստահ եմ, որ Հիսուս եւ որ աշակերտներուն երևացավ, թե հարության օրը, թե 8 օրի հետ Թոմաս Արաքյալին, նույնը անոնց ասավ, կալիլյա կացեք, ես ձեզի այնտեղ պիտի տեսնեմ։ Կալիլյան սիրելիներ, Արաքյալներուն սննդավայրն էր, և Հիսուս այնտեղ էր, որ գործած էր, հետևաբար ամենքը ծանոթ էին այդ վայրին, իրենց քաղցր վայրն է, Հիսուս բազմաթիվ հրաշքներ կատարած էր Գալիլեայի մեջ։ Եվ հետաքրքրական է, որ Հիսուս իր հանուտերեն հետ Գալիլեայի մեջ երևացավ 7 աշակերտներուն, երևացավ սիրելիներ 11 աշակերտներուն, որոնք ուտան արդեն ինքնին կախած էր, երևացավ 500 համադացիաներուն, երևացավ Հակոբոս դիարդեղպոր, այլ խոսքով Հիսուս սիրելիներ Գալիլեայի մեջ իր հանուտերեն հետ բազմիցս երևացավ։ Եվ այդ երևումը ուր դեղի ունեցավ, նայցեք, լսել, այդ երևումը դեղի ունեցավ Դիբերիայի լիճի եզերքը։ Ուր է Դիբերիան, կամ Դիբերիայի լիճը որ մեկն է։ Սիրելիներ, Դիբերիայի լիճը նույն ինքն Գալիլեայի լիճն է, անոնք որոնք Երուսաղեմ եկածել են ես, մենք Գալիլեայի լիճի վրա շրջապտույտ կատարած ենք։ 17-18 թվականներում Քրիստոսը ետ Հերոդես Անտիպաս տակավորը Գալիլեայի լիճին արևմտյան ափին քաղաք մշինել տվավ, գառուցել տվավ, և այդ քաղաքը գոչեց Դիբերիա, Դիբերիոս Ռոմի գայսրին անունով։ Հրոմի Դիբերիոս գայսրը սիրելներ, Քրիստոսը ետ 14 թվականը միջև 37 թվական ին գայսր եղած է Հրոմի, և ինքն էր, որ Անտիպաս թագավորին պաշտպաններ, ինքն էր, որ զինք բերած է, ամոր համար Անտիպասան այդ քաղաքը շինեց Դիբերիոս գայսրին անունով, ու քաղաքը քանի որ լիճի մոտ էր, լիճը սկսավ կոչվի նաև Դիբերիայի լիճ, նույն լիճն է, որ Գալիլեայի լիճն է, իսկ նախքան Գալիլեա գոչվելը, Գալիլեայի լիճ, այդ լիճը նաև գոչված է Քեննեսարետի լիճ։ Հետևաբար 3 անուններ կան սիրելիներ։ Այսօր արաբները Բահր Թաբարի է գոչել Դիբերիայի ծովը, լիճ է, բայց քանի որ մեծ է, ծով կգոչվի ինչպես մեր Սևանա ծովը։ Լավ, ուզեմ եմ ընդգրկել բարի վրա գետնան, նայեցեք սիրելիներ, անգիր Հիսուս դարձյալ երևացավ։ Ինչ կնշանակի երևացավ։ Այսինքն դեսանելի դարձավ։ Հիշեցեք, որ Հիսուս երբ որ մարդացավ, մարդացավ, ծնավ գադրելավ ես մեզի նման, Հիսուս մեզի նման թանձրական մարմին ուներ, շոշապելի մարմին ուներ, բայց երբ որ Հիսուս մեռավ և հարություն առավ, մարմինով հարություն առավ, և շոշապելի մարմին էր, բայց այդ մարմինը այլևս ինչ մարմին կգոչենք մենք, փարավոր մարմին, փարավոր մարմինը առավ Հիսուս սիրելիներ, փարավոր մարմինը ամբուտ մարմին է, չի պճանա, չի պտիր, փարավոր մարմինը սիրելիներ, ամբողջությամբ աներձ է, մաքուր է, ապականություն չունի բացարձակ կերպով, և դեր Հիսուս Քրիստոս սիրելիներ այդ մարմինով, երբ որ ուզեց, որ հայտնելի երևի, այդ ժամանակ երևացավ, երբ որ ուզեց չերևի, չերևացավ, նույնիսկ առաքյալներ, աշակերտներ, երբ տեսան Հիսուսը,
Հիսուս կերպարանափոխված էր, այդ փառավոր մարմինը սիրելներ այն մարմինը պիտի ելա, որ մենք էլ պիտի ստանանք հանության ժամանակ, ընդհանական հանության ժամանակ. Այդ մարմինը, որ մենք պիտի ստանանք սիրելիներ, այլևս այդ մարմինը ծախ չունի, այդ մարմինը հիվանդություն չունի, այդ մարմինը ապագանություն չունի, այդ մարմինը արգելք չունի, այդ մարմինը գրնա բադեն ներս մտնելա, գրնա անհունության մեջ ճամփորդել, այդ խոսքով այն ինչ որ Քրիստոս ստացավ որպես փառավոր մարմին, նաև մեր մարմինը պիտի ելա սիրելներ հավիտենական հարության, ընդհանական հարության ժամանակ. Անցնիմ երկրորդ և երրորդ համարներու սերբության. Սիմոն Պետրոս, Թոմաս, Եկորիա կոչվածը, Նաթանայել, որ Գալիլեայի Կանա քաղաքին էր, Զեբեդեոսի որդիները և Հիսուսի աշակերտները երկու ուրիշներ միասին էին. Սիմոն Պետրոս ծավալեց, ցուկ որ սալուկ էր տան. Մենք էլ քեզ հետ կգանք, ըսի նույստերը, ուստիկացին և նավակ մտան, բայց այդ գիշեր փա մնալ չփրտեցին. Ինչպես ասի արդեն սիրելներ, որ հրեական Զադիգեն և պաղարճագերած դոները վերջանալ էին ետ, Հիսուսի աշակերտները Երուսաղեմեն վերադարձան Գալիլեա. Ինչու Գալիլեա? Որովհետև Հիսուս անոնց ասաց էր, Գալիլեա կացեք, ես ձեզի պիտի այդեղ դեսնեմ, ձեզ մի առաջ այ ես կերտամ. Հիմա, Հիսուսի աշակերտները սիրելներ եկան Գալիլեա Հիսուսի հետ հանդիպելու. Սակայն երբ Գալիլեա ասան, Հիսուս չկա, ուր փնտրեին զին, ուր էր Հիսուս, Հիսուս դունար չուներ, անսնական դուն չուներ երկրի վրա Հիսուս, որ երտար, երտային աշակերտներ դուրս զարնեին, որ Հիսուս ոն է. Ուր էր Հիսուս, աշակերտները սիրելներ մեծ պապակ ունեին, գրգին անգամ իրենց երկնավոր վարտապետին հետ ընլանում, դեսներու զին, անոր խոսքերը մտի գնելու, բայց ահա հիմա չկար երկնավոր վարտապետը, իրենք հասած էին Գալիլեա, բայց չկար, արդեն քանի օրեր անցած էին, արդյոք գմտած էին առաքյալները, մենք հասանք, բայց Հիսուս չհասավ, բայց մյուս կողմ էին գմտած էին, Հիսուս մեզ հիսավ, որ ես ձեզ մի առաջ Գալիլեա պիտի ելնամ. Ուր է Հիսուս? Ահա սիրելիներ, այս վարանումին մեջ, այս շփոթին մեջ, այս անհայտ վիճակի մեջ չգիտնալու, որ ինչ պիտի անեն. Ցանցրացած նստելու փոխարեն, Պետրոս հանգարց, ինչ ասավ? Ես ցուկ որ սալուկ եմ տամ. Պետրոսը ինչ է? Ձգնորս. Պետրոսը սիրելներ գիտեք, որ նգարակրոտ ինչ է միշտ, միշտ շարժուն է, հանկիստ դեղը չի գրնար նստին, Պետրոսի մեջ որդ կար, միշտ իրեն շարժուն վիճակի մեջ կմայր, ադրամա Պետրոս սավ, գիտեք ինչ, եկան Հիսուսը պնդրելու, չգա Հիսուսը, քանի օր անցավ, երթանք ծուկ պրնեմ, ես ծրնորսության երթանք, աշակերտներն, առաքյալները քանի ոգիներ, իրեն ասին, այսան իրանում այցան, ասին, մենք ալ ուկանք, մենք ալ ծուկ որ սար ուկանք, ծրնորսության ուկանք, և իսկապես Պետրոսի հետ միասին ճամփա ելան, Պետրոս և վեց հոգիներ միասին, որովհետև առաքյալները սկսան մտածել, որ արդյոք մենք մեր հուզումին պատճառով շատ հուզված էին, գիտեք սիրելներ, այդ բոլոր վախերը, որ ապրեցան այդ քանի օրերու ընթացքին առաքյալները, Հիսուսի ծերմականություն, փանդարգություն, խաչելություն, իրենց վախը, լքելը, հերանալը, երեք օրերու ընթացքին անհայտ վիճակը, անորոշ վիճակը, այս բոլոր վախերը, արդյոք սկսան մտածել աշակերտները, որ մենք երևակայեցին, որ Հիսուս առություն առած է, բայց մյուս կողմ է Հիսուս մեզ հետ գերավ,
վերադար մեջ։ Այս հուսումներում մեջն էին սիրելեր, չէին գիտեր ինչ միտնեին, որոշեցին, որ երտան անպայման օրեն ծգնոր Սուտյան։ Եվ Պետրոս Արաքյալ, երբ որ ճամպա էլա, ասավ, ես Սուտ որսալու երտամ, լույս ընկերներն ավ, իրեն հետ կացին Դիպերիայի ձովեզերկը, Կալիրիայի լիճին եզերկը։ Եվ Նեռոթյունով Անես Արաքյալ այստեղ գիշե 7 անուններ, կամ գսեմ, որ 7 հոգիով անուն կացին։ Ովքեր էին, առաջինը Պետրոս, Սիմոն Պետրոսը, Պետրոսի անունը ինչ է, Սիմոն, օտրապ իրեն անունը Պետրոս, Հիսուս, Պետրոս կնշանակե շայր, գեպաս, ուրեմն, ասաբ, որ Հիսուս դուն շայրես, ասկի վերջ անունը Պետրոս մի դելա, այդ շայրի վրա մի գրեց գնիշին է, ուրեմն, Սիմոն Պետրոսը, երկրորդ անունը Թոմաս, Թոմ արդեն ինչ կնշանակե Թոմ, երկորդ, Թոմաս Արաքյալի երկորդ եղբայր կամ քույր ուներ, մենք չենք գիտեր, բայց ով է։ Երրորդը Նաթանայել, ով է Նաթանայելը սիրելը։ Բարտոլոմյոսը, այո, մեր Բարտոլոմյոսը Արաքյալն է Նաթանայել։ Եվ առաջինն էր, որ հավատաց Քրիստոսի, գիշենք, երբ որ գսերդեին Հովանու ավետարանի առաջին գլուխը, այնտեղ սիրելներ տեսան, որ Նաթանայելը ինք, Ֆիլիպոսը զինք Հիսուսի մոտ բերավ, Նաթանայելը երբ տեսավ Հիսուսի, ասավ, «Թուն Աստուծո որդին ես, Իսրայելի Տակավորը»։ Անոր համար Նաթանայել նաև գոչի Նախաթավան Արաքյալ, այսինքն առաջինը, որ թավանեցավ Հիսուսը որպես Աստուծո որդի։ Գարտացեք անպայման առաջին գլխում 43 են 50 համարները։ Եվ առաջին անգամն է, որ այստեղ լսվում, որ մեր Բարտոլոմյոս Արաքյալը որ քաղաքին եղած է, Գալիլեայի Գանա քաղաքին, Գանա որ քաղաքն է, ուր որ Հիսուս իր առաջին հրաշքը կատարեց շուրը գինի փոխելով։ Ոմանք կսեն, որ հենց Հիսուս, որ բսակին էր գա եղավ, որ բսակն էր, Նաթանայելի բսակն էր։ Երևակայացը, չմորնակ սրել էր Հիսուսի աշակերտները, աշակերտներում մեծ մասը ամուսնացած էին։ Մեծ մասը, միան մեկ երկու հին կար, որ չէին ամուսնացած։ Նույնիսկ հիշեցեք, որ Հիսուս Պետրոսի դունը գնաց և Պետրոսի զոկաչին ինչ ա, բժշկեց, հոտքի անեց։ Ատկեր էր Հիշի Հովանը Զեբեդիոսի որդիները, ովքեր էին Զեբեդիոսի որդիները, Հակոբոս և Հովանես եղբայրները, նույն այս Հովանեսն է, նույն այս Հովանես ավետարանիչն է, և վերջապես, և Հիսուսի աշակերտները, երկու ուրիշներ միասին, ովքեր են անոնք, անունները չկան սիրելը, արդյոք Հիսուսի 12 առաքյալներն էին, թե ոչ 72 աշակերտներն են, չեն գիտեր, բայց մեկնաբաններն ոմանք գսեն, շատ բացատրիչ է, որ այդ երկու աշակերտները, որոնց անունները հիշված են, մեկը պետք է լա Անդրեասը, Պետրոս Արաքյալի եղբայրը, որ դեռ ծգնոց է, մյուսը Ֆիլիպոսը, որ Նաթանայելի ընկերն էր։ Ինչ որ է։ Հովանես ավետարանից սիրելեր, այստեղ չի պարզաբաներ, թե ինչու համար Պետրոս ծգնոր Սուտյան գնաց։ Սուտ գնոց մեկնաբաններ են, ոմանք, տարբեր կարծիքներ կայտնեն, ուրեմն այս մասին, ոմանք ասեմ, որ Պետրոս Արաքյալ վճարելիք, ուրեմն, վճարելիքներ ունեն, պետք է աշխատել, որպեսզի այդ վճարումները կատարել, ընտանիք ունեն, պետք է ապրուստ օգա, հետևաբար ճիշտ էր, որ գնաց աշխատելու, իսկ ուրիշներ գսեն, ոչ, սխալ էր, որովհետև Հիսուս զինք այդ ծգնոր Սուտյան կյանքին կանչեց, հետևաբար ետ ծգնոր Սուտյան կյանքին էր տալ, կնշանակե, որ Քրիստոսի գործը մեկով ցկել, ետ իր աշխարհային կյանքին վերադառնալ։ Այսուս սիրելներ ես համացայն չեմ այդ բոլոր մեկնաբանությանց, ինչու, որովհետև երբ որ Քրիստոս երևացավ աշակերտներուն, քիչ մի վերջ մի տեսնենք, երևացավ աշակերտներուն, երբեք ոչ հանդիմանեց Պետրոսը, և ոչ էլ հանդիմանեց մյուս աշակերտները, ասելու համար, որ ինչու համար ծգնոր Սուտյան եկա, ես ձեզի չկանչեցի այդ գործան, այլևս դուրս չարեցի ձեզի, այդպիսի բան չսավ Հիսուս։ Սիրելներ, քանի մը կարևոր հոգևոր
այսպես նշումներ ուզեմ ձեզի կատարել։ Հետաքրքրական է, Հիսուս իր աշակերտները, առաջին աշակերտները երբ կանչեց և ուր էին այդ աշակերտները զանուն կանչեց, լիջին եզերքը, ո՞ր լիջին եզերքը, Գալիլեայում ինչ կնեին, Սուկորսային, և հիմա նայեցեք սիրելին, Հիսուս իր աշակերտներուն հավատքը պիտի վերահաստատեր, ու զանուկ առաքելության պիտի լրգեր, ուրգե նույն այս Գալիլեայի լիջի եզերքը, ասի առաջին կետ, երկրորդ կետ, հետաքրքրական է սիրելին, որ Հիսուսի 12 առաքյալները մեծ մասը արհեստով, գործով ինչ էին, ծգնորս, մեկ երկու հոգին միայն մաքսավոր էին, ինչպես Մատթեոսը, բայց սիրելին մեծ մասը ծգնորս էին, հարցում ինչու համար Հիսուս ծգնորսներ են գրեց իր աշակերտները, առաջին, ծգնորս մարդիկը սիրելին է ինչ կլար, աշխատասեր, համբերով, շատ խիստ համբերություն ունենար, որ գսպասեն, որ ծուգը ուրգանի մեջ կա կամ գարտի մեջ կա բրդեն, երկար համբերություն ունենար, աշխատասեր գլան, զորավոր գլան, խաչարի գլան ու չեն ուսադիր, ահա Հիսուս սիրելներ ընդրեց այդ սգնորսները մարդիկ, որոնք այդ սգնորսները պիտի դառնային ինչ սգնորսներ, մարդու սգնորսներ, և հետևաբար համբերության Աստուծո խոսքը պիտի տարածեին և համբերության պիտի սպասեին, որ մարդիկ Աստուծո խոսքը դարձ ունենային ու Քրիստոյա դառնային, և քանի որ ցգնորսները միշտ աշխատասեր գտան, հետևաբար Հիսուս աշխատասեր մարդիկ ընտրեց։ Սիրելի եղբայրներ և քույրեր, Հիսուս ձույն մարդիկ չի սիրել, չի սիրել ձույն մարդիկ, Հիսուս աշխատասեր մարդիկը սիրել։ Երորդ կարևոր կետ, հետաքրքրական է, այստեղ քանի աշակերտներ հիշված են, թիվով 7-ը, մինչդեռ գիտենք, որ Հիսուսի առաքյալների խումբը 12 հոգի է, մեկ հոգին իմսին կախած էր 8-ը, 11 հոգի։ Ինչու համար ամբողջական չէին թիվը, գրմալան որ սիրելներ ոմանք ուրիշ գործ ունեին, կամ ոմանք ցգնորս չէին, չմապակեցան ցգնորսության երթալ, իսկ երևս մեկ երկու հոգինան ուզեցին ըս ինչ է, մենք մի դսպասենք անպայման Հիսուս տեսնել, չենք գիտեն, պատասխան չունին, բայց եկեղեցու հայրեր են Գրիգորիոս մեծ պապը, գեղեցիկ բացահայտություն ունի, որ ուզեմ սիրելներ ձեզի այստեղ հայտնել, գսվի սիրելներ, որ դերը այս վերջին ցգնորսության ընթացքին այսպես վերջին խնջույքն է, որ կկատարե իր աշակերտներուն հետ, և Հիսուս գուզե ասել բոլոր մարդոց, որ անոր Սուրբ Հոգիի 7 շնորհքները, 7 նապատիկ շնորհքները չունի իր վրա, չի գրնար արկայության մեջ իրեն սեղանակից ընկնել։ Ինչ են 7 նապատիկ շնորհքները? Հանճարի, իմաստության, ողորմության, այդ շնորհքները, որ Սուրբ Հոգին ունի, այլ խոսքով, այն որ Սուրբ Հոգիով չի կընկնի, այն որ Սուրբ Երրորդության անունով չի կընկնի, դժբախտաբար արժանի պիտի չլինի հավիտենական կյանքը ժառանգելու։ Եվ վերջապես 4-րդ սիրելիներ, այստեղ կգարտանք, որ Տեր Հիսուս իր աշակերտներուն չերևցավ, հետաքրքրական է ասկա, չերևցավ սիրելներ տաճարին մեջ, բաշտամունքի ընթացքին, կամ երբ որ առաքյալներին արուքով կովի հավաքված էին աղոթքն էին, ոչ, ոչ, այդ ժամանակներում չերևցավ, երբ երևցավ Հիսուս, երբ որ աշակերտները գործի վրա էին, ցգնորսության մեջ, սիրելի եղբայրներ, քույրեր, չգարծեք, որ Հիսուս անպայմանորեն մեզի երևի, երբ որ մենք Սուրբ Կրոջ սերդողության ենք, կամ Սուրբ Պատրաստի ենք, ժամերգության ենք, կամ եկեղեցական հավաքույթի մեջ ենք, Դերը սիրելիներ, մեզ նաև գտիտե, մեր գործի ընթացքին, Դերը գրնա մեզ այցելեն մեր գործին մեջ, մենք միշտ պատրաստ կելանք Դերը թիմավորելու համար, նույնիսկ մեր գործի մեջ արդար պետք կելանք, որ դեր Աստուծո աչքերը մեզ գնային։
Եվ դեսել այստեղ դեսել ուստի ուրեմն կացին եւ նավակ մտան։ Բայց այդ գիշեր բանան չգտնեցին։ Վերջին օրերը ուստի կացին եւ նավակ մտան, բայց այդ գիշեր բանան չգտնեցին։ Չեմ գիտե թե ձեր մեջ ցգնորսներ կան, բայց գիտեք որ ցգնորսությունը ընդհանրապես երբ կգտնեն գիշերը։ Գիշերը դեռ ապրի։ Գիշերը դեռ ցգնորսները երթան ցգնորսում որ դնեն։ Ինչու՞։ Սուգերը վերք է լեն, ապ է լեն, որ նև ճաշ դպնդրեն, ճաշ դնդրելու, և նաև սիներներ որվա մեջ, և որ արետ կա, և որ դուն գարդը նետես, կամ ուրգանը նետես, ծումը կուր շուկը տեսնե, չի մոդերակ ես։ Ադոր համար գիշերը սուգերը վերք է լեն, ցգնորսները միշտ սուգերը գիշերը գործան, արաբոտում գվաճարեն։ Հիմա, ամբողջ գիշերը կացին ցուկ բռնելու աշակերտները, վարպետ ցգնորսներ էին, չմոռնալ, այսքան դարված ցգնորս էին, բայց բանը չբռնեցին, ապարդյուն, անոնք սիրելով իրենց վարպետությունը անգամ չվերցան օգտագործեն ցուկ բռնելու համար, վստահաբար նեղվեցան, չէ, շատ նեղվեցան, որ ապարդյուն եղավ իրենց ամբողջ գիշերվա աշխատանքը, սպասումը և ոչ մեկ բան չբռնեցին։ Ինչ պատահեցավ, եկեք հաջորդ երեք համարները սերդենք, 4-6. Արաբոտ կանուխ, Հիսուս կանգնած էր ջուրին եզերքը, սակայն աշակերտները չգիտցան, թե Հիսուսն է։ Հիսուսը սավարոց, դղակ, ուտելիք բան ունի, այդպես չսավ, սավ, դղակ, ուտելիք բան ունի, ջուրի մեջն էին աշակերտները, ոչ, անոնք պատասխանեցին, ոչ, հիմա կբացատրեմ ինչ այդպես լինի, Հիսուս անոնց սավ, ուրգանը նավակին աչքով նետեցեք, եմ պիտի գտնեք, աշակերտները, անոնք ուրգանը ցկեցին, և երբ ուզեցին ետ կաշել, սուգերու շատուտենե, չէին գրնա, այդքան որ ծանրացած էր ուրգանը, սիրելներ, եկեք այս նախատասխումները հարարպարը սկսին, արավոտ կանուխ, գիշերը, աշակերտները ամբողջ աշխատեցան, ապարդյուն, ինչ բացվեցավ իրենց դիմաց, արաբոտ, ամեն գիշերին ինչ կաճորդե, արաբոտ, սիրելի քույրեր եղբայրներ, գյանքի մեջ ալ, որ կանալ նեղություններ ունենանք, որ կանալ խավար գիշերներ ունենանք մեր գյանքի մեջ, հույս ունենանք, որ լույսը դիմացի, անպայման, անպայման, եւ մեր ասկի վրա այդ լույսը դիմացի, հոգևոր լույսը, ազատության լույսը, խաղաղության լույսը. Եվ այդ լույսի եմ որ բացվի, լույսի արարիչը կանգնած է, ով է լույսի արարիչը, դեր Հիսուս, աս սիրելներ կանգնած է, ուր ջուրին եզերքը, դերը կանգնած է սիրելներ, եզերքը, եզերքը, որ ոյ մեկը չինա, գյանքի եզերքը կանգնած է դերը, որպես լույս, որպեսի չինանք այդ խորխորատին մեջ, ինքն է մեր գյանքի լույսը, և ինչպես որ սիրելներ բարձրացին ինչ լսել, սակայն աշակերտները չգիտցան թե Հիսուսն է, ինչպես որ Մարիամ Մագդալենացին հարության գիրակի օրը, երբ որ դեսավ Հիսուսի իր դիմաց կանգնած, ու հետը խոսեցավ Հիսուս, չճանցավ զին, այլ գարձեց բարդիզվան է, հիմա Հիսուսի աշակերտներն ալ, դեսավ Հիսուսը, բայց չճանցավ զին, ինչու, առաջին, արաբոտ կանուխ էր, թերևս լույսը դեռ նոր կբացվեր, չմոռնակ աշակերտները ջուրի մեջն էին նավակին վրա, Հիսուս ծամակն էր, հետևաբար չգրցան նշմարել, որ ով է, կամ թերևս սիրելին էր, աշակերտներում միտքեր չէր անցներ, որ Հիսուս կրնարը լավ, բացարձակ երբ,
Եվ գամ Հիսուս գերբարարապողված էր, Աբրամարտեր ինքնին չէր հայտնած եւ չէր ուզել հիմա հայտնել, որպեսի խոսակցությունը սկսեր անոնց հետ։ Հետո մի գիտնայի աշակերտները, թե Հիսուսն էր գանկած այնտեղ։ Եվ սիրելիներ, այստեղ Հիսուս ուզեց, որ իր աշակերտները սկսեն չճանչնային, որպեսի անոնց սկանչելի հոգևոր աստան։ Ահա, ամբողջ գիշերը ապարդյուն աշխատած էին աշակերտները, հոգնած, բարսաված, հանկարծ մարդը, անծանոթ մարդը, ես եկել, հարցածան անոնց սավ, դղակ, ուտելիք բան ունիք, հունարենով ուտելիքը, բզիկ հացի մեջ պատտվելիք, ծուգ է։ Այսինքն Հիսուսը ասել ուզեց, Եվ բնակին հունարեն բնակին է, որ գարտակ, ասել ու Հիսուս հարցում է դեպիանը, դղակ, ուտելիք բան չունիք այնպես, չէ, այսինքն պատասխանը պիտի լա անմիջապես ժխտական, ինչ, ոչ, Եվ տեսեք Հիսուս է, որ հարցուց, որ եկեք այս բառերը սկսի, դղակ, հունարենի մեջ սիրելներ շատ գեղեցիկ բառն է, պայդիա, պայդիա հունարենով կնշանակե մանուկներ, Մանգիկներ, Հիսուս դարձավ եւ աշակերտներուն սավ, մանգիկներ, ինչպես այսօր մենք գիտենք դա, մանգիկներ, այն խոսքով Հիսուս հայրական ձևով դիմեց իր աշակերտներուն, աշակերտները հոգնած, գիտեք ինչպես որ, եւ որ բզդիկ իր ուզածը չունենա, երեսը ծրած գլա, այսպես դխուր դրդում, մաման գսեր, հա ցակուկ, ինչ ունիս, Ինչու դարտմած ես, ինչ պատայեց արկեսի, հիմա Հիսուս իրենց կսե, մանդիկներ, ինձ ծակուկներ, դեսեք ինչ կաղցական հայրական սինով, հագարակ որ սիրելներ աշակերտները ոմանք ինչպես Պետրոսը, դարիքո Հիսուսեն մեծ էին, բայց ինչո, ինչ կապ ունի Հիսուս որպես Աստված, հիմա իր հայրական սերն է, որ գհայտնե իր աշակերտներում, Եվ զանոնք իր աստվածային սիրույն մեջ կարնե, եւ գուցե դերը սիրելներ, անոնց այդ ամբողջ գիշերվա աշխատանքը, ապարդյուն որ գկարցեին աշակերտները անցած էր, անոնց արդյունք տա։ Հիսուս մեզ հետ էլ այդպես կվերապերի, սիրելի քույր երեխաներ, որպես հայր կվերապերի մեզ հետ։ Մեզ հետ այդպես կխոսի, որ զավագս, ես Հիսուսի բերնել լսած եմ, ինձ ասած է, զավագս, Եվ միանից ինչ է, ամենուս սկսե Հիսուս, այդպես խոսի, եւ այս խոսքը սիրելեն երկնքի մեջ միշտ պիտի լսեն, միշտ պիտի լսեն, Հիսուս պիտի լսե, Էգուր զավակս, Էգուր, Էգուր, որքան քաղցրություն է անի կամ մեզի համար, եւ ատոր համար այստեղ կտարգմանի որպես նրան, անուշիկներ, ծակումներ, զավակներ, մանգիկներ, ուտելիք բան ունիք, Հիսուս չէր գիտեր, որ անոնք ուտելիք բան չունեին, աշուշ գիտեին, բայց ուզեց, որ իրենք իրենց բերնով խոստովանեին, որ ոչ, չունին։ Եվ քանի որ սիրելներ աշակերտները ամբողջ գիշեր աշխատած էին, հոգնած էին, եւ անծանոթ մեկ իրենց ձողու եզերկեն, լիճի եզերկեն, գսեր, մանգիկներ, դղեր, ուտելիք բան չունիք, ցուկ բռնաչեք, Այնպես չէ, գարչ պատասխան տվի, ինչ, ոչ, ոչ, ինչու գարչ պատասխան տվի, գիտեք ինչու, ով է մեզ մեկ ով է սիրելներ, որ իր տերություններու մասին երկար խոսի, ոչ ոչ, ամ մեկս մեր տերություններու մասին, մեր ապարդյուն գործերու մասին, գպործենք համարյա չխոսի, աշակերտներն նույն մարդիկն էին, ինչպես որ մենք, Աբրահամ սիրելներ չուզեցին, որ իրենց այս ապարդյուն աշխատանքի համար երկար տարով սեր, և հետևաբար իրենց սախողության մասին գարչ բարով միանսին ոչ, սիրելներ Հիսուս շատ լավ գիտեր, որ աշակերտները ոչ մեկ ծուկ կրծած էին որսան, բայց գուզեր, որ անոնք իրենց բերնով ասեին,
Այսօր ապդերը նույնիսկ սիրելը նույնպես գուզեմ որ մենք մեր անզորությունները, անկարողությունները խոստովանենք իր առջև, որպեսզի ինք մեր կարիքները բավարարի։ Պետք է մենք մեր մասին աղոթենք, թե ոչ միայն ուրիշներ համար աղոթենք, նաև մեզ համար, նաև մեզ համար։ Գիտեք սիրելներ, երբ որ մեզ համար չենք աղոթեն, այսինքն չենք խոստովանի մեր դգանությունները, թերությունները, կնշանակե որ այսինքն ասել գուզենք Աստծո, Աստված Բաբա, դու իմ աղոթքս լսե ուրիշներուն համար, մի մտահոգվիր, ես թամը գնեմ, ես իմ մասիս թամը գնեմ, ոչ, ամենքս մեր թերություններու մասին պետք է Աստծո դիմացնենք, ամենքս, ինչպես որ ժողովուրդը գսե չլացով մանուկին, գատ չեն գա, այնպես արդ սիրելեր Աստված գիտե մեր կարիքները, բայց գուզե մեր բերներ լսել, որպեսզի մենք սիրելեր մեր անձը Աստուծո դիմաց խոնարհեցնենք։ Եվ Հիսուս ինչ ասաց էր իր աշակերտներուն Հովհաննու Ագնարանի 15-րդ գլխու 5-րդ համարի մեջ. «Առանց ինձի դուք ոչինչ կմաք մնել»։ Առանց Հիսուսի մարդ չի կրնար, ո՞ է մեկ բանը մեր սիրելեր։ Հաճախ ծնողներ, հոգևոր հայրեր, դգնաճան աշխատանքը տապեն, ամեն ինչ կրեն, որպեսզի իրենց զավակները գրտեն, բայց դժբախտաբար համը չի կողպել։ Գիտեք պատճառը ինչ է, որովհետև Քրիստոսի դիմաց չեն կերել և չեն խնդրել, որ Տեր, այս մեր ես չեմ գրվել, գաղա չեմ քեզ, տուն ինձ զորություն, տուն առաջնորդ է, տուն ուղե, որպեսզի ես կարողանամ արդյունքի հասնել։ Հիսուս անոնց ասավ, նայցեք ինչ ասավ, եւ որ անոնք ոչ պատասխանեցին, Հիսուս ասավ, ուրգանը նավակին աջ կողմը ցկեցեք եւ պիտի գտնեք։ Աշակերտները սիրելներ չիմացան, որ իրենց հետ խոսողը Հիսուսն է։ Ինչ կարծեցին աշակերտները, կարծեցին որ փորձարու ցգնորս մնե, որ եզեր կգեցած իրեն կդիտեն։ Միշտ սիրելներ ցգնորսական գյատի մեջ միշտ պատահած է, որ փորձարու ցգնորսներ գնա, էքսպիրիենս մարդիկ գնա, որոնք գամ գնանց գնա, երբեմն գսեն, որ այս կողմն ետեցիք, փորձեցեք այդ կողմը։ Եվ հիմա աշակերտները մտածին, որ մենք 3 տարի է ցգնորսություն չէին գներ, Հիսուս ցկած էին, ամեն ինչ Հիսուսի հետևել էին։ Անոր համար, երբ որ գրսեն այս մարդուն, անձանոտ մարդուն խոսքը, չեն առարգել, և ոչ այլ չեն գործադրել, ընդհանրապես։ Բայց Հիսուսի խոսքը զորություն ունի։ Անոր համար, երբ որ գրսեն ցայնը, որ աչքովն ետեցեք, և պիտի գտնեք, աշակերտները վերջին փորձն ալ գնեն և ուրգաներ գնեն նավագին աջ կողմը։ Եվ ինչ կպատային։ Հազիվ ուրգաներ գնեն, առաքյալները գսկան, որ ծուգերը գարձեն հատուկ ուրգան ուրգանի մեջ կմտնեն։ Ուրգանը կսկսի լեցվին, ուրգանը կսկսի տողտղալ։ Եվ աշակերտները, եւ ուրգանը ուրեմն սկսան քաշել, ծուգերով շահութենեն, չէին դրնա, հրաշ պատահեցավ։ Գարցեք այդ անծանոտ մարդը հեռուեն գտիներ ծուգերը, եւ գարցեք ծուգերը հոն գանգնած կսպասեին, ուրգանը նետեցեք մեր վրա մի կնետիկ մեջը։ Բայց առաքյալները, աշակերտները չէին գիտեր, որ բնության և գենթանիներու արարիչը, հրամայողը այնտեղ կանգնած է, և ինքն է, որ ծուգերուն հրամայեց, քալ և ուրգանին մեջ լեցվիր։ Աստուծո համար անգարելի բան չի գա սիրելը, ամեն ինչը անոր հրամանին է, որ գնաց ապրում։ Եվ Հիսուս նայցեք հետաքրական է, ըսավ ուրգանը նետեցեք որ կողմը, աջ կողմը, ինչու համար աջ կողմը և ոչ թե ձախ կողմը։ Հետաքրական բանը ձեզ իսեմ, եվ որ կգարտանք Հուգասու ավետարանի 5-րդ գլուխը, առաջին 11 համարները կարտացեք անպայման գունը, Հուգաս 5-րդ գլուխ առաջին 11 համարները,
Այնտեղ ունաս ավիրանալ ինչ կմատմետ է ինչպես Հիսուս, երբ առաջին աշակերտները պիտի հավաքեր, Պետրոս և իր ընկերները նավակի վրա էին։ Ամբողջ գիշերը ցգնորսություն փորձած էին ունել, և ոչ մեկ ծուկ չէին որ գրծած կրնել, ինչպես այստեղ։ Այդ ժամանակ Հիսուս Պետրոսի եսան, նավակը խորը դար, և ծուկ որսա։ Պետրոսը արարգեցավ, առանց գիտան որ ով էր Հիսուսը, որ ամբողջ գիշերը աշխատեցան, ծուկ չորսացին, հիմա հոգնած էին։ Բայց քանի որ Հիսուսի խոսքը զորություն ուներ, Պետրոսը ասավ, շատ բարի, քո խաթրի համար նորեն գնե դեպքում։ Եվ խորը կացին և ուրգան հետեցին և այնքան ծուկ բրնվեցավ, որը սկսան ուրգանները ինչը լավ պատրդվին։ Այստեղ ուրգանները սկսան պատրդվին։ Ոչ, և շարունակության մեջ հաջորդ չապապի դիրեցնեն, Հովհաննես առաքյալ պիտի շեշտե, որ 153 մեծ ծուկ բռնեցին և ուրգանը չպատրեցավ։ Ինչն է տարբերությունը այս երկու դրվակներում։ Գրիգորիոս Մեծը կբացատրի շատ գեղեցկորեն գսել։ Առաջին անգամ, երբ որ ցգնորսությունը դեղի ունեցավ, այդ առաջին ցգնորսության ընթացքում Հիսուս չսավ աշակեր Պետրոսին, որ աջ կողմն է դե ուրգանը։ Նետեց Պետրոս ուրգանը խորին և քաշեց, և ուրգանը պատրվեցավ։ Գսել, ուրգանը սիրելին է խորհրդանիշ է եկեղեցին, ցգնորսները խորհրդանիշ են հոգևոր կրոնավորներում, ցուգերը խորհրդանիշ են մարդոց, իսկ գերը ավիդարանն է, որով ցուգերը կգերակրեն։ Շատ բան։ Եվ որ առաջին ցգնորսության ընթացքում նետվեցավ ուրգանը և պատրդվեցավ, որովհետև սիրելին են անիկատը խորհրդանշ է այս գյանքի մեջի ներկայի եկեղեցին։ Եկեղեցին սիրելին էր այսօր իր մեջ կգրե և արտարներ, և մեղավորներ, և փարիներ, և վատեր, և բորդիկներ, և շնացողներ, և միասերականներ, և վիժմացներ, և ամեն տեսակ մարդ։ Անորաբար ներկայի եկեղեցին կատարյալ չէ, ուրգանը պատրված է, իսկ այս երկրորդ ցգնորսության ընթացքում Հիսուսը ասավ ուրգանը նետել աջ կողմը, աջը ինչի խորհրդանիշ է հաջողության, և Մատթեոսի ավետարանի 25-րդ գլխի մեջ հիշեցեք, երբ որ թագավորը նստի, իր աջ կողմը պիտի կանգնեցնե ոչխարները, ծախ կողմը այծերը, աջը օրհնության Աստուծո գողքին ըլլալու նշան է, և հիշեցեք, որ որ աջակողմն էր, որ երկինքի արքայությունը դավ, աջակողմի հավասակը։ Այն խոսքով, սիրելի քույրեր եղբայրներ, գխորհրդանիշ է այս աջակողմը նետված ուրգանը, չմորնակ ուրգանը խորհրդանիշ է Քրիստոսի եկեղեցին, հետևաբար գխորհրդանիշ է փրկված եկեղեցին, հավատացյալները, ճշմարիտ հավատացյալները, որ երկինքի մեջ պիտի մտնեն, և այլևս ուրգանը պիտի չպատրվի, պիտի չպատրվի, որովհետև անիկա հավիտենական եկեղեցին է, որ հավիտենապես երկինքի մեջ պիտի լինի։ Եվ սիրելի քույրեր եղբայրներ, աշակերտները ամբողջ գիշերը աշխատեցան, ոչինչ գրծան գտնել, բայց երբ լույսը բացվեցավ ու Քրիստոս անոնց խոսեցավ, անոն գրծան մեծ ուղեր գտնել։ Ինչ կնշանակի այս մեկը, որ հինգ դակարանի մարգարեները ամբողջ գիշերը աշխատեցան, որպեսզի մարդիկ կարողանային Աստծո արքայություն բերել, անոն չգրծան, մինչև որ լույսը աշխարհ եկավ, մինչև Քրիստոս աշխարհ եկավ, և բացավ մարդոց դիմաց ստրավտի դռները։ Եվ այսօր այն գրոնավորը, որ և այն ծնողքը, որ սիրելիներ ինք անձնական չանքերով գործե, ոե մեկ բան բերել, ոչինչ պիտի փոխվի, բայց այն գրոնավորը, որ ականջ ունի Աստուծո խոսքին, և Քրիստոսի ուղղորդությամբ իր ուրգանը գնետե այն հոգիներուն վրա, որոնք ծարավ են Քրիստոսին,
այդ հոգիները պետք է բռնվեն։ Եվ նաև այս սակիտան սիրելի ծնողներ, մի հուսահատիկ ծեր զավակները զավակներու հաստիարակության մեջ, մի հուսահատիկ։ Երբեմն այնպես կլավ, որ երկար ժամանակ կհաստիարակեք ու գտեսնեք դադավին ծեր զավակներու կյանքի մեջ արդյուն չգա, բայց երբ սիրելներ աղոտքով աստուծո դիմաց կբերեն, հավատացեք, որ անպայմանորեն ծեր հուսացածին, ծեր խնդրանքին արդյունքը անպայմանորեն պիտի ընդունի։ Վստահանալու սիրելներ, որ այն որ Քրիստոսով, Քրիստոսի կվստահի, բարապ ուրգան պիտի չկաշի։ Այն ծնողքը, որ իր զավակներուն համար աստուծո կվստահի, անոնք երբեք ամոթով պիտի չկաշի։ Եվ հավատացեք, եթե դուք մեկ օմեն աստուծո խոսքով կտասյարակեք ձեր զավակները ու կգնացնեք, ու եթե ձեր զավակը գնացած է, դուք իր ձեր զավակին անգոմինիքով ձունգի կուկան, ու գաղոթեք, ու գսեք դեր, ես սերտերուտ մեջ կանցեմ իմ զավակս, այդ ժամանակ է, որ արդյունք պիտի դա ձեր ընտանիքի մեջ, ձեր զավակի հոգին պիտի փոխվի և դիրոջ պիտի վերանա։ Մի հուսահատիկ սիրելիներ, մի հուսահատիկ, լսեք, առաքյալները հուսահատած էին, Հիսուս իրենց հիսավ, աչքով ընելեցին, ականջ տվեք Հիսուսի խոսքին, վստահեցեք անոր զորության, և նույնիսկ ամենեն դժոխքի խորտը ինգած այս կյանքի մեջ, մարդը, որ ինգած է սատանային ջրաններու մեջ, մայրական աղոտքի զորության, աստուծո ողորմության, անիկա ետ դուրս կուտա։ Հավատացեք անոր սիրելիներ, և այս իմաստով աղոտ բարձրացեք ձեր զավակներուն, թոռներուն, ձեր ամուսիներուն, ձեր գիներուն, եղբայրներուն, քույրերուն, անոնց համար, որոնք ձեզ սիրելի են և որոնք դժվար տպար կգտնվին սատանայի ջրաններու մեջ, մի հուսահատիկ։ Երբեմն հոգևոր առաջնորդներ, ուսուցիչներ, հաստիարակներ, ծնողներ լսեն, հեյ վաղ, ամբողջ կյանքս խոսեցավ, համը չփոխվեցավ, երբ որ անձնական ճանկերուտ վստահած ես, համը չփոխվի, բայց երբ որ տիրոջ վստահիս, այն ադեն ամեն ինչ կփոխվի։ Եվ եկեք այսօր տիրոջ վստահենք, եկեք այսօր տիրոջ դիմաց բերենք մեր ազգը, մեր ընտանիքները, մեր անձերը, մեր օգիները, մեր առազատները, եւ ասենք դեր, առանց քեզի ոչինչ կտան։ Դու ուղորդ է մեզ, դու մեզ իսե դեր ուրն է դենք գարդը, ուրն է դենք ուրգանը, բոդեր կու ուսած դեղը դեր անպայմանորեն արդյունք է դեր և մեկի դեղ հայուրաբատիկ արդյունք է դեր։ Թող աստուծո օրդությունը, խաղաղությունը, սերը և զորությունը մեր ազգին, բոլոր քրիստոնեից և բոլոր ընտանիքներուն վրա լաստիրներ, իբարս ամենասուրբ երրորդության և մեր հոգիներու բրկության, այժմ և միշտ և հավիտյան ուսամիտենից, ամեն։ Եկեք սիրելներ խոնարհինք և աղոտ բարձրացնենք, խնդրենք կյանքի առաջնորդեն Հիսուսեն, որ մեզի խաղաղություն բարգևեր և առաջնորդե մեզ դեպի հավիտենական բրկություն։ Անուհոր Եվ որդվո և ովքույն սրդով, ամեն։ Կյանքի առաջնորդով և խաղաղություն բարգևով մեր Աստված է Քրիստոս, դու առաջնորդ է մեզ, որպես արդարության ու ճամբաները կարել, և դու ողորմությանը խաղաղության հասնում կյանքի և բրկությանը բանն ես, որովհետև դու ես մեր օգնական ու բրկիչը, և քեզի նայեմ բարգը, իշխանություն ու բադիրը, այժմ և միշտ և ավիտյանս ավիտենից, ամեն։ Thank you.
Հանուր հոր եւ օթոլ եւ օթուին սրբոր ամեն Աստված ես ետ ամպործանց է դուներ աստրսին։